Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է Հայաստանի արտահանման 2025-2030 թվականների ռազմավարական ծրագրի նախագիծը։ Ներկայացվել են նախագծի առաջնահերթությունները, գործողությունների ծրագիրն ու արդյունքային շրջանակը։ Մանրամասներ են ներկայացվել նաև արտահանմանը նպաստող մրցունակ միջավայրի ապահովման, ենթակառուցվածքների զարգացման եւ լոգիստիկ հասանելիության ապահովման, արտահանողների եւ նրանց կարողությունների զարգացման, շուկաների եւ հաճախորդների ընդլայնման վերաբերյալ։ Անդրադարձ է կատարվել արտահանման առանցքային ապրանքների ու ծառայությունների ընտրությանը, ինչպես նաև թիրախային շուկաներին։ Ծավալվել է քննարկում արտահանմանն առնչվող խնդիրների ու մարտահրավերների, արտահանման աջակցության ընդլայնված գործողությունների, ինչպես նաև արտահանման խթանման միջոցառումների շուրջ։ Այս համատեքստում վարչապետը հանձնարարել է շարունակել աշխատանքները ծրագրի մշակման ուղղությամբ, հաշվի առնելով հանդիպման ընթացքում ներկայացված դիտարկումները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ֆրանսիայի հայկական հիմնադրամի վարչության անդամ Ռոբերտ Այդաբիրյանին։ Վարչապետը ողջունել է պարոն Այդաբիրյանի այցը Հայաստան եւ կարեւորել նրա գործունեությունը հայրենիքում ու Սփյուռքում։ Ռոբերտ Այդաբիրյանը նշել է, որ կիսում է Հայաստանի պետականության ամրապնմանն ուղղված վարչապետ Փաշինյանի համոզմունքներն ու իր աջակցությունը հայտնել իրական Հայաստանի գաղափարախոսությանը։ Զրուցակիցները քննարկել են պետական կառավարման համակարգի բարեփոխումների ընթացքին, Հայաստանի տնտեսական զարգացման, կրթության եւ այլ ոլորտներում ծրագրերին վերաբերող հարցեր։ Այս շաբաթ մեր երկիր էր ժամանել Վրաստանի խորհրդարանի մշակույթի հանձնաժողովի նախագահ Գեորգի Գապունյայի գլխավորած պատվիրակությունը։ Նրանց խորհրդարանում նախ ընդունեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Միջխորհրդարանական կապեր ու տարածաշրջանային զարգացումներ, ահա այս թեմաներն էին զրուցակիցների հանդիպման առանցքում։ Քննարկվեցին նաև երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Հաջորդ թիվ տեղի ունեցավ ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի եւ Վրաստանի խորհրդարանի մշակույթի հանձնաժողովի համատեղ նիստը։ Հայ-վրացական խորհրդարանների համանուն հանձնաժողովների հանդիպումները շարունակական բնույթ են կրում։ Պատվիրակության այցը եւս մեկ քայլ է երկու երկրների խորքային համագործակցության ու փոխվստահության ամրապնդման ուղղությամբ։ Երկուստեք արձանագրվեց հանդիպման ընթացքում։ Անդրադարձ կատարվեց երկու ժողովուրդների դարավոր մշակութային ժառանգությանն ու բարեկամության ամրապնդման անհրաժեշտությանը, հատկապես կրթության, երիտասարդության եւ մշակույթի ոլորտներում։ Բոլորովին վերջերս Հայաստանում անցկացվեց Վրաստանի մշակույթի օրերը։ Սա հենց մեր համագործակցության շրջանակում էր եւ մեր այս հանդիպման ընթացքում էլ արդեն իսկ պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ առաջիկայում երկու նախարարների համատեղ հանդիպման ընթացքում մեր կողմից նաև առաջարկ կարվի, որպեսզի հաջորդ տարի արդեն Վրաստանում անցկացվեն Հայաստանի օրեր։ Արդեն իսկ ավարտին է հասցված Պետրոս Ադամյանի անվան թատրոնը Վրաստանի մայրաքաղաքում եւ մենք նախատեսում ենք, որ թատրոնի բացումը մինչև այս տարվա աշնան վերջ կլինի եւ այցելության ընթացքում նաեւ բոլորին նոր վերականգնված, նոր տեխնիկայով հագեցած հայկական թատրոնի բացմանը ականատես կլինենք։ Զրուցակիցների ուշադրությունից անմասն չմնացին նաև տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանը վերաբերող հարցերը։ Արձանագրվեց, որ դրանց ապահովումը երկու երկրների համար համատեղ առաջնահերթություններ են։ Շնորհակալություն հայտնեցի վրացական կողմին խաղաղության ջանքերին աջակցելու համար եւ նաեւ մտահոգությունս հայտնեցի հատկապես վերջին շրջանում Ադրբեջանի կողմից արևմտյան Ադրբեջան խոսույթի հետ կապված այս հարցում նույնպես մենք ցանկանում ենք որ վրացական կողմը շարունակի լինել այդ չեզոք հարևանի դերում, որովհետեւ մեզ համար արևմտյան Ադրբեջան խոսույթը եւ ընդհանրապես այդ նարատիվը Հայաստանի Հանրապետության համար ընկալվում է որպես ոչ բարեկամական քայլ։ Երկու երկրների առողջապահական ոլորտներում իրականացվող ծրագրերը քննարկեցին ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արսեն Թորոսյանն ու Վրաստանի խորհրդարանի համանուն հանձնաժողովի նախագահ Զազա Լոմինաձեն։ Առողջապահական ոլորտի բարեփոխումներին առնչվող երկխոսություն, փորձի փոխանակում, առողջապահական ընդհանուր մոտեցումներ ու խորհրդարանական հանձնաժողովների միջև շարունակական համագործակցություն։ Ահա այս հարցերն էին հայ եւ վրացի գործընկերների հանդիպման օրակարգում։ Անդրադարձ եղավ նաեւ տարածաշրջանում ստեղծված ռիսկերին դիմակայելու թեմային։ Այս համատեքստում նշվեց առողջապահական անվտանգության եւ համավարակային պատրաստվածության կարեւորությունը։ Այցի շրջանակում Գեորգի Գապունյայի գլխավորած պատվիրակությունը եղավ նաև Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում։
Հյուրերը ծաղիկներ դրեցին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ ու հարգեցին սուրբ նահատակների հիշատակը։ «2025 թվականի ամառային զորակոչի մեկնարկի կապակցությամբ հունիսի 23-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասարյանի, Պաշտպանության նախարարի տեղակալ Հրաչյա Սարգսյանի եւ զորակոչի գործընթացում ներգրավված պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարների ուղեկցությամբ այցելել է Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայան։ Սուրեն Պապիկյանը շրջել է հավաքակայանում, տեղում ծանոթացել զորակոչային հանձնաժողովների աշխատանքին, զրուցել զորակոչիկների հետ, մաղթելով նրանց բարի եւ անվտանգ ծառայություն։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարին ներկայացվել են զորակոչին նախորդած լայնածավալ աշխատանքները, զինակոչիկների բժշկական հետազոտության կազմակերպման կարգը, ինչպես նաեւ իրականացված մի շարք այլ միջոցառումներ։ Նախարար Պապիկյանը հանձնարարականներ է տվել զորակոչի աշխատանքներին ներգրավված ծառայությունների ղեկավարներին գործընթացը պատշաճ անցկացնելու համար։ Քանդակագործության եւ ոսկերչության նուրբ արվեստների համար ձեռքի պրոթեզը մի փոքր կոպիտ է, բայց բիոնիկ պրոթեզն Արթուրի համար նոր հնարավորություններ է ստեղծել։ Ձեռքը ֆունկցիոնալ ձեռքը, իհարկե ինքը ինձ օգնում է ոսկերչության մեջ ու շատ է օգնում։ 98-ին վիրավորված ամպուտացված ձեռքն Արթուրը նախկինում էլ պրոթեզավորել էր, բայց ոչ բիոնիկ պրոթեզով։ Զինվորի տանը նրա ձեռք բերած 24 ֆունկցիայի հնարավորություն ունեցող բիոնիկ պրոթեզն Արթուրին օգնում է հիմնավոր բռնել մոմը եւ մյուս ձեռքով այն վերածել արվեստի գործի։ Հետո նրա մոմե նուրբ քանդակներն ուղարկվում են ձուլարան, վերածվում ոսկյա զարդերի։ Այս մեկը օրինակ կանացի հայելու համատոփի համը ստացվեց։ Արդեն 4 տարի զինվորի տան շահառու տղաները լինեն Արցախյան առաջին թե 44-օրյա պատերազմների մասնակիցներ, ժողովարդպետ Արա Շիրոյանի արհեստանոցի հյուրերն են։ Եվ ոչ միայն հյուրեր։ Զինվորի տան կազմակերպած դասընթացների շրջանակում արդեն 35 տղա մասնակցել է ոսկերչության դասընթացին։ Սա այն դեպքերից է, երբ Արա Շիրոյանն ինքն է առաջարկել, հյուրընկալել եւ արդեն 4 տարի այս տղաների յուրաքանչյուրին անշահախնդիր ոսկերչության նուրբ արվեստի սիրահար է դարձնում։ 44 օրյայից հետո մտածեց, ինչ հանի, որ կարողանա հաշմանդամություն ձեռք բերած տղաներին ինչ որ կերպ օգտակար լինել։ Դե աշխատանքի տեղ ճարելը այդքան հեշտ չի, պետք է մի քիչ լավ վարպետ լինեն։ Ոսկերչական դպրոցի նրբերանգներին տղաներից 20-ն արդեն գերազանց է տիրապետում։ Նրանցից 7 ըստ վարպետի արդեն լուրջ արտադրամասերում են աշխատում։ Ոմանք էլ սկսել են իրենց տանը վաստակել նոր մասնագիտության շնորհիվ։ Ես ուզում եմ ուղղակի սա ցույց տամ, որ դուք տեսնեք։ Սա տեսնելու բան է, շատ կարևոր։ Տղաների պատրաստած առաջին գործերից հետո շատ թերություններ են հարթվել, մանրուքներ շտկվել։ Նախկին ու ներկայիս աշխատանքներն ըստ վարպետի անհամեմատ տարբեր են։ 44-օրյա պատերազմի ժամանակ ոտքը կորցրած Ռազմիկն արդեն 2 տարի ոսկերչություն է սովորում։ Հիմնականում ես քար եմ տեղադրում։ Մինչև ծառայության մեկնելը պետական համալսարանի պատմության ֆակուլտետ էր ընդունվել։ Վերադարձավ, ավարտեց, բայց զուգահեռ սկսեց ոսկերչություն սովորել ու չի ափսոսում։ Եթե մոտդ ստացվում է, եթե ճիշտ ուղը վրա ենք ես դնում, ուրեմն հաստատ Ինչ նպատակներ ունես։ Բազմաթիվ նպատակների ու երազանքների կողքին լուսավոր տղան մեկ կարևոր նպատակ էլ ունի՝ ընտանիք կազմել։ Եվ գիտեք, իր հարսնացուի մատանին ամենագեղեցիկն ու ամենաօրիգինալն է լինելու, իր ձեռքով պատրաստված, ոսկուց ու ադամանդից էլ շատ ավելի թանկ նյութով, սիրով շաղախված։ Ստեղ չկա դրանից որ Ստեղ չկա, որտեվ այդ մի հատ նալնելու։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իսրայելը եւ Իրանը համաձայնել են լիարժեք եւ ամբողջական հրադադարի։ Գիշերը Թրամփը Truth Social հարթակում գրել է, որ առաջիկա ժամերին, երբ երկու երկրներն ավարտեն ընթացքի մեջ գտնվող իրենց վերջին գործողությունները, 12-ժամյա հրադադար կլինի, ինչից հետո պատերազմը կհամարվի ավարտված։ Պաշտոնապես Իրանը կսկսի հրադադարը, իսկ 12 ժամ անց Իսրայելը կմիանա հրադադարին։ 24 ժամ անց աշխարհը կողջունի 12-օրյա պատերազմի պաշտոնական ավարտը։ Հրադադարների ընթացքում կողմերը կմնան խաղաղ եւ հարգալից, ենթադրելով, որ ամեն ինչ կընթանա այնպես, ինչպես պետք է եւ այդպես էլ կլինի։ Ցանկանում եմ շնորհավորել Իսրայելին եւ Իրանին տոկունության, քաջության եւ խելքի համար, որոնք անհրաժեշտ էին ավարտելու այն, ինչը կստանա 12-օրյա պատերազմ անվանումը։ Այս պատերազմը կարող էր տևել տարիներ եւ ոչնչացնել ամբողջ մերձավոր արևելքը, բայց դա տեղի չունեցավ եւ երբեք էլ տեղի չի ունենա։
Թրամփը նաև հայտարարել է, որ երկու երկրները գրեթե միաժամանակ են դիմել իրեն խաղաղության հաստատման համար եւ երկուսն էլ կտեսնեն մեծ սեր, խաղաղություն եւ բարգավաճում։ Մինչեւ հրադադարի լիարժեք ուժի մեջ մտնելը կողմերը վերջին հարվածներն են փոխանակել։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտնել է, որ 20 հրթիռ է արձակել Իսրայելի ուղղությամբ։ Իսրայելի հարավում գտնվող Բեեր-Շևա քաղաքում հարվածներից վնասվել է բնակելի շենք, զոհվել է առնվազն 4 մարդ։ Իսրայելն իր հերթին հարվածներ է հասցրել Իրանի մայրաքաղաքին եւ մի շարք շրջանների։ Գիլանի նահանգի իշխանությունները հայտնում են 9 զոհի եւ ավելի քան 30 վիրավորի մասին։ Իրանական SNN գործակալությունն էլ հայտնել է, որ Իրանն Իսրայելի ուղղությամբ արձակել է վերջին հրթիռները։ Ավելի ուշ ԱՄՆ նախագահը հայտարարել է, որ հրադադարն արդեն ուժի մեջ է մտել, կողմերին կոչ անելով պահպանել այն։ Հատկանշական է, որ հրադադարի մասին հայտարարություններին նախորդեց Իրանի հարվածը կատարում ամերիկյան Ալուդեիդ ավիաբազային, որը Թեհրանի պատասխանն էր իրանական միջուկային օբյեկտներին Միացյալ Նահանգների հարվածներին։ Իրանական հարվածների հետևանքով Պարսից ծոցի արաբական երկրները ժամանակավոր փակել էին իրենց օդային տարածքը։ Ավիաբազայի թիրախավորման հետևանքով ամերիկացիներ եւ կատարցիներ չեն տուժել։ Հարձակումից հետո Թրամփը գրառում էր կատարել Իրանի հարվածները որակելով թույլ։ Նա շնորհակալություն էր հայտնել Թեհրանին նախապես հարձակման մասին ծանոթելու համար, ինչը թույլ էր տվել խուսափել մարդկային կորուստներից։ Իրանը պաշտոնապես շատ թույլ է արձագանքել մեր կողմից իրենց միջուկային օբյեկտների ոչնչացմանը, ինչին մենք սպասում էինք եւ ինչին շատ արդյունավետորեն հակադարձել ենք։ Արձակվել է 14 հրթիռ, որից 13-ը խոցվել է, իսկ մեկը բաց է թողնվել, քանի որ գնում էր անվտանգ ուղղությամբ։ Ես ուրախ եմ հայտնել, որ ոչ մի ամերիկացի չի տուժել եւ գրեթե ոչ մի վնաս չի պատճառվել։ Ամենակարևորը նրանք պարպեցին իրենց զայրույթը եւ հուսով եմ այլևս ատելություն չի լինի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Իրանին մեզ նախապես տեղեկացնելու համար, ինչը հնարավորություն տվեց, որ զոհեր եւ վիրավորներ չլինեն։ Գուցե հիմա Իրանը կարող է շարժվել տարածաշրջանում խաղաղության եւ ներդաշնակության ուղղությամբ, եւ ես խանդավառությամբ կխրախուսեմ Իսրայելին անել նույնը։ Կատարը սակայն այլ տվյալներ է տրամադրել ամերիկյան ռազմակայանին հասցված հարվածների մասին։ Ըստ կատարցի ռազմական պաշտոնյայի Իրանն արձակել է 19 հրթիռ, որոնցից մեկը հարվածել է ռազմակայանին։ Ըստ Axios լրատվական հարթակի հրադադարի համաձայնությունը ձեռք է բերվել Կատարի եւ Միացյալ Նահանգների միջնորդությամբ։ Իսրայելական եւ իրանական կողմերն արդեն արձագանքել են հրադադարի համաձայնությանը։ Իսրայելի վարչապետի գրասենյակից հաստատել են, որ հրադադարի մասին Վաշինգտոնի առաջարկն ընդունել են, բայց խիստ կարձագանքեն ցանկացած խախտման։ Իսրայելը հասել է արթնացող առյուծ գործողության բոլոր նպատակներին եւ շատ ավելի։ Իսրայելը վերացրել է անմիջական էկզիստենցիալ սպառնալիքը թե միջուկային, թե բալիստիկ հրթիռների ոլորտներում։ Իսրայելի պաշտպանության բանակը լիարժեք օդային վերահսկողություն է հաստատել Թեհրանի երկնքի նկատմամբ, լուրջ վնաս է հասցրել ռազմական ղեկավարությանը եւ ոչնչացրել Իրանի կառավարության տասնյակ թիրախներ։ Իրանի արտգործնախարարն իր հերթին հայտարարել է, որ Իսլամական Հանրապետությունը չի ցանկանում սրել իրավիճակը տարածաշրջանում։ Մեր հզոր զինված ուժերի ռազմական գործողությունները ուղղված պատժելու Իսրայելին իր ագրեսիայի համար շարունակվել են մինչև վերջին պահը գիշերվա ժամը 4-ը։ Բոլոր իրանցիների հետ միասին ես շնորհակալություն եմ հայտնում մեր խիզախ զինված ուժերին, որը պատրաստ է պաշտպանելու մեր երկիրը մինչև արյան վերջին կաթիլը եւ որը պատասխանել է մեր թշնամու ցանկացած հարձակման մինչև վերջին րոպեն։ Արարչին նաև նախազգուշացրել է Միացյալ Նահանգների կողմից հետագա գործողությունների դեպքում Իրանը պատասխան հարված կտա։ Ձեռներեցության հմտություններ դպրոցական տարիքից U4Youth ծրագրի շրջանակում իրականացվող աշակերտական սոցիալական ձեռնարկություններ նախագծով Երևանի եւ մարզերի բազմաթիվ դպրոցականներ զարգացրել են ձեռնարկատիրական կարողություններն ու ստեղծել փոքր բիզնեսներ։ Աշակերտները դպրոցի հետ ոնց որ համատեղ եւ դպրոցի աջակցությամբ իրականացնում են սոցիալական ձեռնարկություն, որը լուծում է թե որոշակի խնդիր իրենց համայնքներում, թե որոշակի խնդիրներ իրենց դպրոցներում եւ այդ ամենը իրենք անում են բիզնեսի միջոցով եւ թե աշխատում են գումար եւ թե օգուտ են տալի իրենց համայնքին եւ իրենց դպրոցին։ Ծրագիրն իրականացվել է 14-ից 18 տարեկանների շրջանում, կյանքի են կոչվել դպրոցականների 7 բիզնես գաղափարներ։ Ունենք օրինակ հենց ջրի, թեյի արտադրություն դա մի ոլորտ կա։ Ունենք օրինակ հենց ազգային ոնց որ տարազներով, հենց ազգային հագուստով ֆոտոստուդիայի գաղափար, որ Վանաձորում պետքա լինի։ Ունենք օրինակ կախասնկի արտադրություն։ Ունենք ոնց որ կրթական խաղերի արտադրություն, որ աշակերտներն են հենց իրականացնում։ Ստացված միջոցների մի մասը ծառայելու է նաև դպրոցների կարիքներին։ Ծրագրի նոր լիցք է հաղորդել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներգրավումը իրականացվող աշխատանքներում։
Ունեցանք մեկ այլ հաջողություն, որ նախարարությունը հաստատեց խմբակների ծրագիր, հենց աշակերտական սոցիալական ձեռնարկատվության, իսկ նշանակում որ ցանկացած դպրոց Հայաստանում կարող է դիմել նախարարությանը կամ ոնց որ մարզպետարներին ու այդ մեկ տարվա ոնց որ ծրագիրը, որ մենք հաստատել ենք, կարող են իրենց դպրոցներում իրականացնել եւ նաեւ որոշակի ֆինանսական աջակցություն նախարարությունից ստանալ։ Մեկ այլ ծրագրով էլ մի շարք մարզերում տարբեր նախագծեր են իրականացվել երիտասարդների եւ խոցելի խմբերի համար։ Զարգացրել ենք շուրջ 20 քաղաքասարության ներկայացուցիչների թվային կարողությունները եւ բացի դրանից աշխատել ենք նաեւ կարիերայի խորհրդատուների հետ, որպեսզի իրենք կարողանան ճիշտ ուղղորդում կատարել հենց կրթությունից դուրս մնացած, հաշմանդամությունից դուրս մնացած, սահմանամերձ գյուղերում ապրող երիտասարդների համար։ Եվրամիությունը երիտասարդների համար ծրագրի երիտասարդների զբաղվածություն եւ ձեռներեցություն բաղադրիչը միտված է խթանելու երիտասարդների թվային ձեռնարկատիրական կարողությունները, նաեւ ամրապնդելու նրանց շրջանում եվրոպական քաղաքականության ընկալումը։ Ծրագրի շրջանակում մենք իրականացրել ենք նաև հետազոտություններ նախհասկանալու արևելյան գործընկերության երկրներում երիտասարդների խնդիրները, թույլ եւ ուժեղ կողմերը, որից հետո արդեն մշակվել է համապատասխան գործիքակազմ։ Ծրագիրն իրականացվում է Մոլդովայում, Ուկրաինայում, Վրաստանում եւ Հայաստանում։ Մեր ծրագիրը կյանքի կոչելու համար գործակցում ենք պետական կառույցների հետ։ Շահառուներին տրամադրում ենք կրթաթոշակներ Լիտվայի հայտնի համալսարաններում ուսանելու համար։ Իրականացնում ենք նաև փոխանակման ծրագրեր։ Եվրամիությունը երիտասարդների համար ծրագիրն իրականացվում է Լիտվայի արտաքին գործերի նախարարության աջակցությամբ։ Իրան-Իսրայել հակամարտության սրացման նոր փուլը բացասական ազդեցություն է թողնելու տարածաշրջանի եւ առանձին երկրների տնտեսությունների վրա։ Օրեր շարունակվող ռազմական գործողությունների հետևանքով նավթի եւ հեղուկ գազի գները միջազգային շուկայում շուրջ 10%-ով բարձրացան։ Այնուհետև որոշակի փոփոխության ենթարկվեցին պայմանավորված նրանով, որ Վաշինգտոնը Թեհրանին կհամոզի բանակցային սեղանի շուրջ նստել։ Մինչդեռ տեղի ունեցավ հակառակը, Միացյալ Նահանգները միացավ Իսրայել-Իրան առճակատմանը։ Այսօր առավոտյան արդեն իսկ նավթի գները 1.5%-ով բարձրացել են նախորդ շաբաթվա վերջի համեմատ։ Ոսկին եւս որոշակիորեն ընթացքում թանկացել է, բայց այսպես կտրուկ տատանում չի նկատվում, այնուամենայնիվ ոնց որ այդ միջազգային շուկաներում համոզված են, որ այնուամենայնիվ այս հակամարտությունը ի վերջո կհանգուցալուծվի։ Հիմնական ռիսկերը կախված են հակամարտության երկարաժամկետ լինելուց, ասում է տնտեսագետ Կարեն Սարգսյանը։ Ընդգծում էներգակիրների գները կտրուկ կփոխվեն, եթե Իրանը փակի Հորմուզի նեղուցը։ Նավթի համաշխարհային շրջանառության շուրջ 20%-ի եւ հեղուկ գազի 30%-ի պակասուրդ կնկատվի։ Եթե այդ նեղուցը փակվի, կարծում եմ նավթի գները ել ավելի կբարձրանան, այսինքն ոչ թե կգնեն 76, այլ մինչև 100 եւ ավել դոլար 1 բարելի դիմաց։ Այս պահին փաստացի դերևս կարծում եմ այդ նեղուցի փակման հարցը վերջնականապես չի լուծվել, քանի որ Իրանը ինքը այդ նեղուցի միջոցով է արտանում իրականացնում եւ սա նաեւ տնտեսապես խոցելի կդարձնի հենց Իրանին։ Էներգակիրների համաշխարհային գների բարձրացումը Հայաստանում դիզվառելիքի թանկացման կբերի։ Ռազմական բախումների շարունակվելու դեպքում բացի անվտանգային խնդիրներից նաև տնտեսական մարտահրավերների առաջ կկանգնենք։ Հայաստանի համար դա կհանգեցնի մեր տնտեսության մեջ նոր գնաճային, այսպես ասած, բանի ազդակների, որոնք հենց կազդեն ոչ միայն այդ էներգակիրների շուկայի, այլ նաև կազմացնեն նաև պայմանային ապրանքների, եթե Իրանը, ասենք, ինքը լուրջ հակամարտության մեջ է եւ դա երկարատև ընթացքում է, ապա Հայաստանը, ասենք, ել ավելի ոնց որ շրջապատման մեջ կհայտնվի, քանի որ ասենք հարավային ուղղությամբ հիմնականում Իրանի տարածքով է, չէ՞, Հայաստանից տեղներ դուրս գալիս, եւ այստեղ եւս մենք խնդիր կունենանք։ Տնտեսագետը հակված չէ այն մտքին, որ փախստականների հոսքը դեպի Հայաստան տնտեսական աշխուժացման կբերի։ Իրանի տնտեսությունը մեծապես կախված է էներգակիրներից, քանի դեռ հակամարտությունը շարունակվում է, դժվար է գնահատել ամբողջական ազդեցությունը։ Ռմբակոծելով Իրանի 3 գլխավոր Ֆորդոյի, Նաթանզի ու Սպահանի միջուկային օբյեկտները, Միացյալ Նահանգները միացավ Իրան-Իսրայել հակամարտությանը։ Բոլոր կողմերը հաշվարկների մեջ են, կայնել են մի կողմ, տեսնեն ինչ ընթացք ունենա այդ պատերազմին, որ կողմի ուժային բալանսը որ կողմ կթեքվի եւ նոր որոշում կկայացնեն իրեն մասնակցեն, չեզոք մնան։
Արդեն 11 օր պատերազմի մեջ գտնվող Թեհրանը ըստ Իրանագետի միայնակ է մարտնչում։ Հիշելով Իրան-Իրաք երկարատև պատերազմը, Փույա Հուսեյնին ընդգծում է. համախմբվածության շնորհիվ երկիրը գնաց զարգացման ուղիով։ Հարկադրված պատերազմից իրենց պետությունը հաղթանակով դուրս կգա։ Մենք 30-40 տարի է հիբրիդային պատերազմի մեջ են ամենազաներ պատժամիջոցների տակ ենք երկիրը եւ տնտեսական պատերազմը տեղի ունեցել տարիներ շարունակ, կառուցական պատերազմ տեղի ունեցել տարիներ շարունակ, բայց մենք կարողացել ենք երկիրը բերենք անկախություն, երկրի համար կարողանանք զարգացում ապահովենք եւ հիմա ինչ մակարդակով որ Իրան պատերազմում է, դա ցույց է տալիս, որ Իրանը ճիշտ ուղի է գնացել։ Ըստ փորձագետների, եթե ամերիկյան ներգրավվածությունն արդեն տեղի ունեցածով չավարտվի, ապա տարածաշրջանի համար հետևանքները գուցեև շատ ծանր լինեն։ «2024 թվականին նորատուսի թիվ 2 մանկապարտեզին Գավառի համայնքապետարանի կողմից տարբեր տեսակի հատկացումներ են կատարվել արկա խնդիրների լուծման նպատակով։ Հատկացումներն իրականացվել են համայնքի 2024 թվականի բյուջեից։ 1.110.000 դրամ կապիտալ դրամաշնորհի շրջանակներում ձեռք է բերվել 2 հատ մանկական պահարան, գրասենյակային 2 աթոռ, նվագարկիչ, դարակաշար, փոշեկուլ, 2 աշխատանքային գրատախտակ, 2 ջեռուցման կաթսա, խոհանոցի համար մետաղական սեղան եւ խոթնձիչ բակային տարածքների մաքրման համար։ Դրամաշնորհներով ձեռք բերված գույքը բոլորն էլ շատ մեծ անհրաժեշտություն էր մանկապարտեզի համար։ Առանց դրանց ճիշտ է աշխատում ենք, բայց շնորհակալ ենք համայնքապետարանին աջակցության համար, որ ցանկացած հարցում մեր կողքն են լինում, օգնում են ամեն ինչով, ինչ անհրաժեշտություն ունենք, ինչ խնդիր ունենք, իրանք բոլոր հարցերը կարգավորում են։ Ընթացիկ դրամաշնորհով իրականացվել են մանկական, գրասենյակային աթոռների եւ ջեռուցման կաթսայի վերանորոգման աշխատանքներ։ Ձեռք են բերվել խաղալիքներ։ Այս նպատակով հատկացվել է 940.000 դրամ։ Համայնքապետարանի կողմից հատկացված ֆինանսական միջոցներով կառուցվել են նաև մանկապարտեզի մուտքի 3 դռների ծածկերը։ Հունիսի 16-ից 23-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4516 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 136 ավտոմեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ 186 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 303 անձ, հայտնաբերվել է հաշվառման համարինչ հետ կապված 19, չամրակապված վարելու 978, առանց մանկական նստատեղի քարսիթի 19, վարելու ընթացքում ծխելու 392, վարելի հեռախոսից օգտվելու 276, հետիոտնի, որ սահմանված վայրով անցնելու 72 եւ 1556 այլ իրավախախտում, 116 մեքենա շահգործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 366-ը տեխնիկական զննություն չանցած, 34-ը լուսարձակների անսարքությամբ, 65-ը թաղանթապատված դիմապակյով եւ կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 51 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14429 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 283 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստապ 225 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 638, կեղծ վարորդական իրավունքի վկայականով երթևեկող 3 անձ, հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 70, կեղծ հաշվառման համարնիշով երթևեկելու 3, չամրակապված վարելու 3654, առանց մանկական նստատեղի քարսիթի 153, վարելու ընթացքում ծխելու 355, վարելի հեռախոսից օգտվելու 545, հետիոտնի, որ սահմանված վայրով անցնելու 32, արագության գերազանցման 1914 եւ 4171 այլ իրավախախտում, 569 ավտոմեքենա շահգործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1623-ը տեխնիկական զննություն չանցած, 268-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 5 բեռնատար, 198-ը տաղանդապատված դիմապակյով եւ կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժինները տարվել 35 անձ։ Գյումրու զարկերակը մշտապես բաբախել է արվեստով։ Այստեղ, որտեղ ցավն ու վիշտը երկար են բնակվել, արմատավորվել են նաև լույսն ու վերածնունդը, եւ այդ լույսերից մեկն է Վարդուհի արվեստի դպրոցը, որը նշեց հիմնադրման 10-ամյակը։
առանց որևէ չափազանցության հաջողվեց արվեստի լուսավոր կետ դառնալ Գյումրու եւ ոչ միայն Գյումրու կշտամշակութային քարտեզի վրա։ Դպրոցը կառուցվեց ու սկսեց շահագործվել 10 տարի առաջ ամերիկաբնակ Պոլսայի մեծանուն բժիշկ Հովհաննես Օունջյանի շնորհիվ։ Անձնական միջոցներով հիմք դրվեց մի հաստատության, որը պիտի փոխեր հայդուրավոր գյումրեցի երեխաների ճակատագրերը։ Այսօրվա միջոցառումը մի կողմից նվիրված է մեծ բարերարի 105-ամյակին, մյուս կողմից նրա հիմնած Վարդուի արվեստի դպրոցի 10-ամյակին։ Դոկտոր Օունջյանը անմահ հուշարձան կանգնեցրեց իրեն, միաժամանակ հնարավորություն տալով դասյարակել արվեստագետի նորահաս սերունդներ։ Այնքան ուրախ եմ, որ հարազատ միջավայրում եմ եւ այնքան ուրախ եմ, որ Գյումրին որպես արվեստների ու արվեստների մայրաքաղաք ոչ միայն փառավոր անցյալ ունի, այլև երեխեքի շնորհիվ ունի նաեւ փայլուն ապագա։ Փառք Աստծո, այդ դպրոցը իր նպատակին ծառայեց, շենքի նպատակին ծառայեց եւ այդ հնարավորությունը, որ Օունջյանը տվեց մեր պատանիներին, մեր մասնագետների միջոցով այսպիսի մակարդակի հասցվեց։ Կերպարվեստի, երաժշտության, դասական պարիբաժինները բացել են հայդուրավոր դռներ դեպի ինքնաարտահայտման ու ազատության։ Միշտ միջազգային մրցույթներում մեր սաները գեղանկարչության բնագավառում առաջին մրցանակներ են բերում, երաժշտական բաժնում նույնը գրանպրիներ, այսինքն հագեցած է մեր առօրյան եւ ամենակարևորը, որ ուզում եմ նշել, մեր ուսուցիչների նվիրյալ աշխատանքն է։ Ես ուզում եմ, որ գիտեք, յուրաքանչյուր գյումրեցի նվիրված լինի իր քաղաքին։ Սիրելի երեխաներ, սիրեք, շատ սիրեք ձեր փոխարենին, Հայաստան աշխարհը, իմաստավորի Գյումրին։ Շնորհակալ եմ, ձեր Հովհաննես Օունջյան։ Դպրոցը 10 տարիների ընթացքում հասցրել է ապացուցել, որ մնայուն ձեռագիր ունի, ինչն էլ նրանց հասցրել է մեծ հաջողությունների։ Չնայած համայնքապատկան չլինելուն սերտ է եղել նաև համագործակցությունները։ Մեր երեխաները բոլոր մրցույթներից, թե քաղաքային, թե հանրապետական, թե միջազգային բերել են ամենաբարձր մրցանակները։ Համայնքապատկան չլինելու հանգամանքը երբեք չի խանգարել նույն ընդհանուր միջավայրում միմյանց դիտարկել եւ անել այնպիսի փոխգործակցային ծրագրեր, որոնք եղել են ի նպաստ սովորող աշակերտների, ի նպաստ մշակութային դաշտի եւ այդ դաշտի զարգացման։ Առանձնահատկություններից մեկն է նաև այն, որ հենց այս դպրոցի ջանքերով բալետը վերադարձավ հայրաքաղաք Գյումրի։ Բալետը սկզբնավորվել է Ալեքսանդրապոլում եւ հիմա հանձինս Վարդուի արվեստի դպրոցի մենք կարողացանք այդ բալետը հետ բերել Գյումրի։ Վերջերս մեր բալետային խումբը շահեց մրցանակ եւ պիտի շուտով հանդես գա Դուբայում կայանալիք բալետի միջազգային ստուգատեսում։ Միշտ երազանքս եղել է, որ ունենամ այդպիսի մի խումբ, որ բեմ բարձրանա եւ կատարվի իմ երազանքը։ Եվ դրա համար շատ շնորհակալ եմ պարոն Լաչիկյան եղբայրներին։ Գյումրին գիտի ինչպես բռնել իրեն մեկնած ձեռքը, գիտի ինչպես վեր կենալ ու ստեղծել նորը։ Այս քաղաքը հոգով ու արվեստով հզոր քաղաք է, իսկ Վարդուի արվեստի դպրոցը դրա կենդանի ապացույցն է։ Այսօր դուք ապացուցեցիք, որ ամենախստագույն հանդիսատես Գյումրեցու հանդիսատեսի առջև դուք պատվով կատարեցիք ձեր ամենիքը։ Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան, այսօր։
Գյումրու գեղեցկության ոլորտում տեղի ունեցավ նոր ու սպասված իրադարձություն։ Մասնագետների, գեղեցկության սրահների ղեկավարների եւ հետաքրքրված անձանց համար կազմակերպվեց անվճար սեմինար, որի ընթացքում ներկայացվեց Avin կանադական արտադրության ասեղային մազահեռացման սարքը, որն իր ունիկալ տեխնոլոգիայով վերափոխում է մազահեռացման գործընթացը, դարձնելով այն բացարձականացավ, հարմարավետ ու արդյունավետ։ Բազմաթիվ հաճախորդներ այսօր մեզ վստահում են, բազմաթիվ հաճախորդների բանակ ունենք, մենք հերթագրումները լինում ժամանակ չենք ունենում։ Այն մասնագետները, ովքեր հիմա աշխատում են մեր կենտրոնում, աշխատում են շատ խիտ գրաֆիկով, որովհետև պահանջարկը իրականում անցավ ասեղային մազահեռացման շատ է։ Վերջին 1 տարվա ընթացքում մենք ունեցել ենք հաճախորդներ աշխարհի տարբեր երկրներից՝ Գերմանիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Հայաստանում սարքի պաշտոնական ներկայացուցիչ եւ Cosmet Beauty Aesthetic կլինիկայի տնօրեն Ալլա Ավետյանը նշում է, նպատակ ունեն շուրջ 2 տարի Երևանում կիրառվող սարքը հասանելի դարձնել նաև այստեղ։ Ժամանակն է շահավետ համագործակցությունների։ Անցավ ասեղային էպիլյացիան շատ ճանաչված է Երևանում եւ շատ հաճախորդներ հասնում են Գյումրիից Երևան, այցելում են մեր կենտրոններ, նպատակ ունենք, որ Գյումրիում նույնպես բացենք անցավ ասեղային էպիլյացիայի սարքը ունենանք նաև Գյումրիում, որպեսզի մեր հաճախորդները շատ երկար ճանապարհ չկտրեն, չգան, չհասնեն Երևան։ Իսկ ինչու ընտրել հենց Avin առավելությունները շատ են ու կոտրում են բոլոր այն միֆերը, որոնք ժամանակ առ ժամանակ տարածվում են սարքի շուրջ։ Առաջնային են բացարձակ անցավ-ընթացքն ու հաճախորդի անվտանգությունը։ Բոլոր մասնագետները ունեն բժշկական կրթություն, վերապատրաստված են, երկար տարիների փորձ ունեն։ Մեր սարքերը ստուգված են Կանադայի եւ Հայաստանի առողջապահության նախարարությունների կողմից։ Մենք գիտենք, որ սարքերը անվտանգ են։ Սարքին տիրապետող բժիշկ մասնագետները ընտրվում են աչալրջորեն։ Այժմ էլ քիչ, բայց պրոֆեսիոնալ մասնագետների շնորհիվ է, որ հաճախորդները բարձր են գնահատում արդյունքը, նշելով անցանկալի մազերի վերջնական վերացումը, հարթ ու առողջ մաշկը։ Հակացուցում չունի հղիների համար։ Հղիները կարող են գալ մարմնի տարբեր հատվածներում սպասարկվել, չզգալ ոչինչ, դրան զուգահեռ ունենալ շատ լավ արդյունք։ Շատ են հարցնում, թե արդյոք սարքը ունի տարիքային սահմանափակում չունենք։ Մեր ամենափոքրիկ հաճախորդուհին 10 տարեկան է։ Այսպիսով Avin-ը համարվում է առաջատար իր դասում, որի հնարավորությունները կիրառվեցին նաև գործնականում։ Մասնակիցները եւս համոզվեցին, որ բացարձակ անցավ է մազահեռացումը։ Մենք չենք օգտագործում ցավազրկող ոչ մի միջոց եւ մի քանի ժամ շարունակ աշխատելու դեպքում նույնիսկ մաշկը չի կարմրում, չի վնասվում, հետքեր չեն մնում եւ ոչ ոք չի կարող գուշակել, որ դուք եկել եք մազահեռացման։ Նշենք, որ սարքը չի վաճառվում, այն Գյումրիում կլինի համագործակցությամբ եւ հենց այդ նպատակով կլինեն դասընթացներ, վերապատրաստումներ տեղի մասնագետների, էսթետիկ կլինիկաների, հետաքրքրված անձանց հետ։ Մեր համագործակցությունը էսթետիկ կլինիկաների հետ կլինի սերտ։ Մենք ունենանք 2 էսթետ կլինիկա ընտրված, որպեսզի աշխատենք կոնկրետ այդ կլինիկաների հետ։ Ես հավաստիացնում եմ, որ մեր շնորհիվ նաև կաճի փոխշահավետ գործարքներ կլինեն եւ կաճի նաև իրենց բիզնեսը, իրենց գործունեությունը։ Սա հրաշալի հնարավորություն է միանալու արտի միտումներին ու դառնալու վստահելի ծառայություններ առաջարկող։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։